Բարի երեկո, ավելորդ հասել, թե մենք ուզակ մետալը չէ ինչքան էինք սիրում, բոլորն են ասում և նաև մենք, և երևի կարիք չկա դա ասելու, նա լույս էր բերում։ Տխուր չեմ ասում, որտեղ իսկապես իրադեմք ամեն տեղ տեսնելուց, թե աֆիշաներին, թե երաժշտությունը նվագելուց միշտ լավ ու ոչ շատ բարի իր աչքերի նման հիշողություններ է գալիս։ Առաջին գործը, որ ուզում ենք նվագել, դա Ռուբեն Սարգսյանի կվարցետն է, որը որ իր հիշատակին է նվիրված, բայց այս գործը սովորելուց շատ մոտիկ ընտանացաներ հենց Միրզոյանի երաժշտության հետ։ Եվ կուզենամ հատուկ շնորհակալություն ասել ճիշտ այնտեղ չի և չի լսելու Ռուբեն Ահարոնյանին և Բարդուն կատարում է եղել, մենք կփորձենք հետ չի մնալ, ճիշտ է դժվարը, բայց իր հետ կապի մեջ դնելուց ինտերնետի միջոցով շատ բաներ ինֆորմացիա փոխանակվեցինք և ճշտեցինք և աշխատեցինք հնարավորինս մոտիկ լինել այն վերսային, որը որ կատարել էր Բառացին Կվարցետը, և նաև Տիկին Զոլոտովային շատ շնորհակալ ենք նոտաների դրամադրելու համար և ամբողջ օգնության համար, և լավ գնացեք։ Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.
Չէ՞ս դա հետ արարել իհարկե, որտեղ որ սկսենք թվագել միանգամից քչանաչեք, բայց Շուշանիկ։ Thank you.